Բարևձեզ, բարեկամներ, Բաց TV-ն նորից եթերում է, ողջունում եմ մեր բոլոր ընկերներին։ Այո, ամեն անգամ, երբ տաղավար է գալիս մի անձնավորություն, ում մեր ընկերները շատ վաղուց սիրում եւ հարգում են, մենք այսպես լավ տրամադրությամբ փորձում ենք սկսել մեր ծրագիրը, ներկայացնել այդ մարդուն արժանավոր եւ ամենակարևորը նրանից ինչպես միշտ ակնկալում բաց թափանցիկ ազնի եւ անկեղծ խոսակցություն։ Դե կրայեցի գերեւի։ Երկան Ռուբեն Հախվերդյանն է մեր տաղավարում, բարև ձեզ։ Բարև Համլետ, բարև։ Եվ բարև բոլորին։ Ես քեզ ասեմ, փաստորեն տարին արդեն արագություն է հավաքում։ Ռուբեն Հախվերդյանը նորից Բաց TV-ում է, այսինքն նոր բացահայտումներով, նոր մտքերով, անկախ ամեն ինչից։ Եվ ամենակարևորը, շուտով ցույց ենք տալու նաև մեր նոր կլիպը, աշնանային էլեգիայի կլիպը, որ Հրանտ Վարդանյանն է արել։ Ասում են, որ շատ լավ է ստացվել, բավականին հեղինակավոր մարդիկ են խոսում դրա մասին, և դա ցույց կտրվի մյուս շաբաթվա մեջ։ Լավ, ուրեմն սպասենք այդ տեսահոլովակին, ինչպես միշտ ավանդույթի համաձայն պրեմիերա ունենք, այսպես ասենք։ Ռուբեն, տեսնում ես ինչ զարգացումներ է տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, շատ անսպասելի, ամեն ինչի միջև անցանք, բայց շարունակում ես մղձավանջը։ Լավ, քո կարծիքով իրականում ինչ ռեալ իրավիճակ է այսօր Հայաստանում։ Գիտեք, ինչ որ մտածող զանգված որեր կար, չդիմացան և ցավոք սրտի Երևանը, որտեղից որ լույսը տարածվում է բոլոր գավառներում և բոլոր երևանյան այդ այսպես կոչված, եթե կարելի ասել, ինտելիգենցիան, տեխնիկական, ֆիզիկոսներ, գիտնականներ, արվեստագետներ, քանի հատ հայտնի արդեն նկարիչներ ունենք Ամերիկայում կամ Ֆրանսիայում եւ այլն, նրանք գնացին և եթե ազգը կորցնում է էլիտային, այդ ազգը դադարում է գոյություն ունենալուց։ Եվ հիմա ստեղ կան մեր մշակույթին, շատ երևանյան մշակույթին, չէ՞ որ երբ որ մենք խոսում ենք վրացական մշակույթ, որ հրաշալի մշակույթ է, առանձնանում է իր հրաշալի ֆիլմերով, հանճարեղ ներկայացումներով, երաժշտությամբ, դա իրականության մեջ թիֆլիզյան կուլտուրայի արդյունք էր։ Եվ Առնո Բաբաջանյան, Արամ Խաչատրյան երևանյան մշակույթի պատճառով դարձան Կոցիկը և այլ հանճարեղ կոմպոզիտորներ տվեցին, բացի ասենք Առնո Բաբաջանից մենք, ահագին էլի շատ լավ կոմպոզիտորներ են, դա երևանյան մշակույթի արդյունք էր, որից իհարկե օգտվում են նաև գավառները։ Իսկ հիմա գավառը եկավ փոխարինելու քաղաքին և գնում է շատ մեծ կուլտուրաների, արդեն մենք կարծեմ պարտվել ենք այդ իմաստով երևանյան կուլտուրայի և գեղչկական մտածողության մեջ։ Իսկական երևանցիները, որոնք ունեն իրենց ավանդույթները, իրենց պահելու ձևը, կարգն ու վարքը, կարծես թե հեռացա և նրա տեղը եկան ինչ-որ գեղցիներ կամ գավառացիներ, որոնցից շատերը իհարկե Ղարաբաղի այդ Ստեփանակերտյան այդ կուլտուրան բերեցին ստեղ, որը բոլորովին չի համընկնում մեզ հետ, որովհետև նրանք մեծացել են և ինչու չէ, սահմանամերձ գյուղերում է թուրքական այդ բայաթիների և մուղամատների ազդեցության տակ, որը ոչ մի առաջություն չունի։ Գնացին Երևանից, Երևանը դա տարկվեց, բայց մնացողները մնացին, սա Երևանն է, որտեղ մենք միշտ տանն ենք, ու հայտնի երկը, այստեղ կամ սիրում են, կամ հայորյում են։ Մեզ մնում է միայն մի խելացի ղեկավար, որպեսզի լուստրացիա արվի և նրանց ղեկավար պաշտոններից առհասարակ մոտիկ չթողնել, որովհետև նրանք բոլորին տարբեր, թեև իրանց հասկացած հայերենով, գրական հայերենով, որը նման է շատ, ֆրանսիացիները ասում են, պաշտոնական փայտե լեզվով են խոսում, որ ոչինչ չես հասկանում։ Ասենք խոսում է, ասենք Շարմազանովը կամ խոսում է, ասենք Աշոտյանը, նրանք քանի որ ռուսական կրթության սրանք են, ուրիշ մի սարսափային ժողովրդի համար, նենց հայերենով են խոսում, որ հայերենը իրանցից է փախչում, իրենք հայերենից են փախչում
Եվ մտածածին բարեր են ասում, անընդհատ կրկնելով միաշանակ բարը, ոչ հոմանիշներ են օգտագործում, ոչինչ, նրանք չեն տիրապետում հայերեն լեզվին, չմոռանամ ասել, որ մեռնելուց առաջ հայտնի Վիկտոր Ամբարձումյանը 3 անգամ կրկնեց, խոսեք հայերեն, մեծ գիտնական է, իհարկե, գիտեր, թե ինչ էր այդ բան ասում, նա հիանալ է տիրապետում էր և հայերենին, և ռուսերենին, և դե հանճար էր ուղղակի, նա երևի ուզում էր ասել, որ մեր գենետիկ կոդը ամիջականորեն կապված է մեր լեզվի հետ։ Ճիշտ ես, Ռուբեն, գիտես, ես անկեղծ ասած, մենք մտածում եմ այն ու ամենայնիվ, շատերը, որ գնացին, պատճառներ ունեին, բայց նրանք, ովքեր մնացին, իսկապես… Նույնպես պատճառներ ունեն։ Իսկապես հերոս մարդիկ են և այսօր իրենց կռիվը շարունակում են։ Դե, քո տեսակը երևանցում, շատ տեսօր պահանջարկ ունի, բայց դու գիտես ինչ դժվարությունների միջև պիտի անցնես, որ կարողանաս գոյատևել, այն էլ այսօր։ Ովքեր են եկել իշխանության, ովքեր են հարստացել, չտես գրմամիշներ, ինչ ասեմ, քաշնազարի բախտ, այ, մեկ-մեկ մտածում եմ, այմ էր, մեզ գրողները քաշնազարը պատահական չեն գրել, շատ բնորոշ է մեր ասկին, հիմա քաշնազարների դարաշրջանը կարծես շարունակ իր սիդիով, իր նոր երկերով… Լավ հիշում եմ, նույնիսկ կաշարակեր անվանեցի… Լսողների 99%-ը ասմա, որ իրենց երեխաները հայր են հրաշալի խոսում են, հենց այդ երկերի պատճառով… Զրոյից 100 տարեկան երեխաներին այդ սիդիի պատճառով, որի վրա ահռելի գումարները ծախսվել, արվել է միջազգային մակարդակից բարձր մի գործ, բայց ինչ-որ շունիկներ կան, բան հաճում են, որ ես փողեր եմ վերցրել, բան… Նախ են մարդիկ, ովքեր աջակցել են ինձ, այդ իմ սպոնսերների անումները գրքի հենց սկզում գրված է, վեհապար կաթողիկոսից սկսած է, այսինքն վերցնել ինչ անշանակում, եղբայր, եթե մարդը քո սպոնսերն է, դու ինայնց փող ես վերցնում, ոչ, նա օժարակամ ուզում է, որ իր երեխաները հայերեն խոսեն և վստահում է ինձ, և ես գործի տակից կարծեմ դուրս եկա, ու շատ երեխաներ ու շատ պստիկներ արդեն օրորոցում լսում են այդ երկերը և ասկանում են, թե այն երկը ինչ է նշանակում։ Այո, այդ երկերի շատերը դարձել են օրորոց հային, և պատահական չի, որ իսկապես շատ։ Մի չկայացած ալկոհոլիկ կա, որ Վահրամ Սահակյան, որ ասել է, ես փողեր եմ վերցնում։ Դե լավ, աստված իրեն հետ։ Չէ, նամորա։ Նա գիտեք ինչ, մարդկային են տեսակն է, որտեղ որ տակ է տեղ ամտնում և խոսումա նրանց անում, իսկ ես ու գիտեմ, որ դա իրա խոսքերը չեն։ Լավ, բոլոր դեպքերում մենք իհարկե պիտի բարձր կանգնենք ամեն ինչից։ Չէ, ամեն դեպքում եթե ես ոչ թե վերցրել եմ, այլ եթե նրանք օգնել են, որ ես կայացնեմ այդ դիսկը և ես իրանց անունները գրել եմ, ասիք վերցնելը ինչ իմաստով է այդ բառը ինքը օգտագործում, չեմ հասկանում, սպոնսերը դա փող վերցնել, ասիքը Մանթաշովից փող էր ուզում Կոմիտասը, որ չէ, Մանթաշովը գիտեր ով է Կոմիտասը, նրան օգնում էր և այլն, ես ինչ չեմ անվատում Կոմիտասի հետ, բայց ես գործը ինչ որ ես արել եմ, նրա թույլ թե կուս, բայց արձագանքն է, որ ես ուզեցել եմ, որ հայկական երկը առաջ գա, այդ բայեթիները բանը լսելուց երեխաները զզվեն, հոգնեն և սիրեն ես երկերը։ Իրենց ազգային է իհարկե։ Հրաշալի երկեր։ Ռուբեն, դե ընդհանրապես, քո երկի հիմա շատ սերունդեր են դաստիարակվել, նույնիսկ ես հիշում եմ 4 սերունդ։ Այս 4 ես հիշում եմ 70-ականներին, երբ մենք ծանոթացանք, երիտասարդ տղաներ էին, ինչպիսի երեկոներ էին կասկացնում, դու գալիս երկու կիտարով նստում, լուսահոգի Յուրի Գզոյանես տանը, վերհիշում էին կանցած։ Եվ ցավը, գիտես որն է, այդ ավանդույթները կարծես մի տեսակ հեռանում են մեզանից։ Չէ, բայց այն ժամանակ էլ ինձ պաշտոնական կանալներով ցույց չէին տալիս, բնականաբար, որովհետև նրանք ինչ-որ քաղաքական բաներ էին տեսնում, այդ գազանանոց երկի մեջ, շները երկի մեջ, եզը երկի մեջ, և այլ, վերջում արդեն հին ընկեր, և այլ,
Այդ դուն հարց ես կարող եմ տալ Վահրամ Սահակյանին։ Ու հետույքը դաստացրել, քեզ արդյոք նորտերերը չեն ինչ-որ բան արել։ Այո, մենք գիտենք, թե ովքեր են շնել, չէ, թե ովքեր են նրանց։ Հինը կեր իմ անգինը կեր, արդյոք նույնն ես մնացել, ում հետ ես արդյոք հաց կիսել և ում հետ ընկերացել։ Նայակ ինձ ընկեր չի եղել, բայց նրա դեմքը ամեն կառավարության ժամանակ փոխվում է։ Գիտես, ես միշտ ամեն անգամ առիթ որ լինում է իմ սերնդակիցներից բացի, նոր սերնդի ներկայացուցիչներին, առաջ մենք ոնց էինք ասում, կարդացեք Թումանյան, կարդացեք Աբովյան, կարդացեք մեր դասականներին, Տերյան, հիմա ասում եմ, լսեք Հախվերջյան, այդ երգերը մեր, ազգային են դրանք, իսկական հայակ, հայացի, և այդ զրոյից 100 տարեկանների համար գրված այդ ալբոմը, իսկապես դա երևույթ էր, ես միշտ հիմա էլ հանդիպում եմ մարդկանց, որոնք որ գիտեն, որ կարող եմ ինչ-որ բանը օգտակար լինել, խնդրում են այդ գիրքը իր սկավառակով։ Դե վերատպենք, վերարտադրենք, բայց ափսոս է իհարկե։ Դա համակոմանները պետք է դա ես կանեմ հարցը։ Լավ, վերադառնանք մեր օրերը, վերջին իրադարձությունները, այս հասարակական դեպքերին տեղյակ էիր։ Դե իհարկե, գիտեմ, որ ժողովուրդը ամոստացել էր, որ իր ամոտից հանքը առնում է, գազը առնում է, նավթը և կրկնակի գնով վաճառում է այդ նույն ժողովրդին, բայց քանի որ ղազախները ի տարբերություն մեզ ունեն էլիտա և զարգացած էլիտա, ստեկար չույն դու ղազախ ես, թուրք ես, թե ինչ, բայց եթե ազգը էլիտա ունի, նա կարող է ստեղծել այնպիսի բան, որ ասի ռուսական զորքին քաշվի ստեղից գնա, մենք մեր հարցերը մենք կլուծենք, և ռուսները դուրս եկան ընդեղից, և գներն էլ իջեցրին, գազի, նավթի և այլն։ Ահ, այդ գները ոնց են աճում է։ Հա, բայց մեր մոտ որ մի լրագողնա հետևում, թե որ հանքի մեջ, որ պաշտոնյան ինչքան տոկոս փող ունի։ Ուրակ լրագողական, այսպես համարձակ, ամենավտանգավոր արվեստն է, չէ՞ դա լրագողականությունը, ժուրնալիստիկան ասենք։ Դե այսօր լրագրող աշխատողներին ասում են, որ սրանք մահապարտներ են, իսկական լրագրողներ են։ Հա, չէ, ստեղ բան… Չէ, եթե լրագրողը չունի ազնվություն, չի խոսում ճշմարտությունից, նա իրավունք չունի աշխատ։ Մեկ երկու հատ խելացի մարդ կա, նվեր նա, մի քանի հոգի կան, Արթուր նաև այլն, բայց սրանք արդեն իրենց համարձակությունը և… Նրանք էլ չեն ուզում ուղիղ խոսք ասել, չեն կարող ասել, որ այդ ընկեր ջան, դու պաշտոնի շնորհիվ ինչ-որ քեզ փայաբաժին են տվել այդ հանքում, ինչի դու փող ես դրել այդտեղ, աշխատել ես դրա համար, չէ, մինչդեռ մեր սահմանադրության մեջ գրված է, որ երկրի ընդերքը պատկանում է ժողովրդին, մեզ մոտ պատկանում է հայերին և որոշ բաներ էլ վաճառում են ռուսներին, նույնիսկ ջուրը կարծեմ, այդ Ռոբերտի օրոք, բանի օրոք, Սերժի օրոք, քան դուք հարաբարեցին Թեհուտի անտառը, էկոլոգիան մեծ, էկոլոգիական մեծ վնաս հասցնելով։ Ցավոք, ճիշտ ես, հոշատում են բնությունն էլ։ Իհարկե, իհարկե։ Սրանք ամեն ինչ է կծախ են, Սուրբ գիրքը ասում է, նրանց սիրտ, հայրենիք, մայրենիք, տենց բան նրանց մար չկա, նրանց սիրտն այնտեղ է, որտեղ նրանց ոսկին է, իր անձնական շահի համար հարազատ մայրիկին է կծախի։ Իսկ այդ վերջին չարաբաստիկ պատերազմ Արցախյան։ Դե դա ռուս թուրքական գծած քարտեզներ, որ ռուսներ, գիտեք ոնց, դեպքերի հաջորդականությանը երբ նայում ես, չէ որ նույնիսկ ՀՀՇ-ն թույլ չէր տալիս անկախականներին միկրոֆոն վերցնել նոր ցույցերի, եթե հիշում ես։ Այո, այո, իհարկե, լավ հիշում եմ։ Պարոն Հարիկյան ինչ որ պահեցին ես կոմեկո Մովսեսին, ես ենթադրում եմ, որ հետևից են խփել։ Ամբողջ գաղափարական հերոսներին վերացրեցին, ոչ մի շանկներ, դուշման վարտանկներ, Լեոնիդը ամենա, Մոնտեկլեր և այլը, դրանցից շատ-շատերին կարծում եմ, որ հենց ինքը ռուսական, կարող է ազգանուններով հայեր են, բայց ռուսական այդ կագեբեն արեց, և ես չեմ կարծում, որ ստեղ մեր ժողովուրդը
în viciacum a vor caro a selvor inc unii am vătangutian am vătă comite. Tens bancica. Mer am vătangutian comite, dar rusacan am vătangutian comite. Uite, în dracu am miciapes, aș fi sunat al sen Kremlin. E în car rusacan agent nercaste, vor avea lișat, ca nazgai nere materii vira caro e să aș fi. E ai tăcut avantul să șarun acum? Ha, sovietul stă ce verci asel. Avelin, hima asume, norozume, noriți, ștehțel, miuțel. Țara ca Rusastan, ha, mi-at apușe, mi-at chiosa, haic babuhanianca. Hai, rus, belarusacan, bana, cazma, chiar puțin auzum sarchite, în ce auzum. Mec ora ragete, o de capeis, carovana, o de capeis, durzgal, michel, mec șahenc. Eu ura mer diplomatic corpus or caruana, ci stara beritunera state America, Franța, el cu ancam zenca tave, Nicole Oroc. E ce înverți ele zenca? Inciu. Uite, rusnere e virtul ce tave țin. Iskinzi de ovtul centralist. Asta e reutin ca acacan șantaj nerov. Ai e te dut, Edvana Anes, este turkerin ksică tam covera. Azgamician poate raznere țara ca Rusastana, miști octagorzele, ișa iren. Miște. Hai, aderbejanacan, antarumnel miște neve. E te ieșumec, tu mai ai spitac de roșov genumer, iar cu ghiuveri mei, aderbejanacan, e vina șată în hargum, e turchere, e vaire. Vor pe zi bara și asni, o asumer. Ai himarne, duchi iar cotorume, miște șahuma, țara ca Rusastana. E sorba țarnel Putin, da. Vor noi ca acacanuțiun navarum. N-a uzuma verea ca acnel, hin, soveta ca miuțean sa amanele. Savoc sărti, ha, e ci, ihar, că arcea cat mangan al naed, vătanga vor, e vira vor gazane, uite, tante sa pe șatuile. Și și anelul vano, bă, ci care li gnal, aranț na hapai manneri, turkeri het, banac suțuneri. Uite, vei geamlac giurne în tapfum, inciu ce, merg, daș nac țacan, închenere ori tainer araș der. Նրանց երազանքն է ազատ անկախ միացյալ Հայաստանը։ Այդ ամբողջ աշխատանքը ջուրն է թափում։ Եվ ռուսները, որ նույնպես մերժում են գենոցիդի փաստը, Կիրիլ կաթողիկոսը, ես լսել եմ իմ ականջներով, որ ասում է չափազանցված թվեր են եւ այլն, Պուտինը որ շնորհավորեց այս դրա վկայությունն է։ Գիտես, իհարկե շատ հարցեր կան, որոնց հետ չհամաձայնվել ես, խալքը լինի։ Նա սկզբից մի հատ ծեծեց ադրբեջանցիների մեր միջոցով, որտեղ նա նավթը տալիս էր Եվրոպային։ Հետո նրանց միջոցով մեզ, որտեղ մենք մտնում ենք արդեն Կիրովաբադ, նա տեսա, որ մենք շատ ենք ուժեղանում։ Եվ մահվան ենք գնում հանուն մեր անկախության, ի վերջո, վերջում գրած անկախություն։ Ղարաբաղ չի, Նախիջևան չի, այլ ընդհանրապես անկախության։ Եվ ստեղծվեց երկրաշարժ, հանկարծակի, հենց այն պահին, երբ որ մենք արդեն պիկի վրա ենք հաղթանակի։ Ռուբեն, դա կոչվում է քաղաքական շանտաժ և մարդասպանություն։ Դե հիմա երևի տեղյակ է, այս վերջին շրջանում հատկապես բավականին ակտիվացրել է հայ-թուրքական բանակցությունների, կողմնակիցների, այսպես ասած… Դա ձեռնտու է ռուսներին և թուրքերին, բայց դա ձեռնտու չի մեզ։ Լավ բան չես սպասում։ Ոչ մի լավ բան, ոչ մի լավ բան, եթե այս գործին խառնված լինեին նաև, երազային բան եմ ասում, ինչու չէ պարսիկները նախև առաջ, որտեղ պարսիկներին բոլորովին ձեռնտու չի, ռուս-թուրքական տանդեմը, համագործակցությունը, Ամերիկան, բայց նրանք է տարաձայնություններ ուներ իրար մեջ, այս խառնաշփոթ կարելի ասել առուծախի մեջ, հողեր են առնում, հողեր են ծախում, գրավել են տալի, ես տերիտորիա, մյուսը, ինչու հանկարծ անջատվեցին ռուսական այսպես հակաօթային պաշտպանության այդ զենքերը, հանկարծ չաշխատեցին։ Բայց իշխանություններն ասում են, որ եթե բարեկամությունը մեր երկու երկրների միջև ամրանա, մենք դրանից կշահենք, մարդիկ կգնան, սահմանները կբացվեն։ Այ մարդ, Ռուսաստանը դա ոսկե հորդան է, թաթարական պետությունը ուժեղ, նրանք խառնուրդներ են, չէ թաթարների և սլավոնների։ Եվ շատ հարազատ ժողովուրդ են թուրքերի հետ։ Չմոռանանք, որ Լենինը վաճառեց մեր հողերը։ Հետո այդ հողերում երկրորդ անգամ առաջ դուրս արեց Ստալինը, այսինքն վերահաստատեց
Ribbentrop Molotovi Carteze, Ierorte, Sailanda Cuținele Uranma, anuma Putina. Iar Himael Hohortuma Ashkari Araj, vor iete hangar im sahmanerin, im sahmanerin, hangar pe Cuținele Nakatiuni, ies poate razlux ksen. Numai baner ca o asel mi-a impartuat ca anuțean unețoh pe Cuținele. Բայց դու նկատել ես, որ հասուն անում է նաև ռուս-ուկրաինական այդ բախումը, որ կարող է շատ տխուր հետևանքներ ունենալ։ Ո՞ւմ համար տխուր։ Մարդկության համար, ինչու՞ չէ։ Մարդկության համար է, որովհետև ամեղ երիտասարդներ են զոհվում, ամեղ երեխեք են, ընդեղ նույնպես։ Ռուս երեխեքի քշում են առաջ, ինչքան կոլի, դեմ միշտ էլ տենց ա եղել։ Ռուսները մարդկանցով չեն հաշվում։ Այո, եւ նորից ակամայից հիշում ես քո երկի հանրահայտողերը, երբ կատվի շապի շատ ես սիրում, նա պոչն է տնկում ու կամաց խաղալով հեռանում։ Շատ խորիմաստ է։ Եվ այն տխմար նախադասությունները, որ սկզբում, գիտեք, մեր ժողովուրդը դեռ այնքան հետամնացա, որ բարոյական նորմերով են նայում քաղաքականությանը։ Եախր իրանքել են քրիստոնյա, մենք ինչ կապ ունի քրիստոնեությունը։ Մենք գենետիկորեն ամենամոտը պարսիկներին ենք, չմոռանանք արշակունիների եւ այլն, եւ ավելի մեծ ազդեցություն մեզ վրա, քան պարսկական մշակույթն ա եղել։ Ռուսները այդքան մեծ ազդեցություն չեն ունեցել մեզ վրա։ Երբեք։ Հետո նրանց բանաստեղծներին, նաեւ ռուսական բանաստեղծներին։ Դու նրանց արձակագրի գիրներին, նաեւ նրանց էպոսը, նաեւ ռուսական էպոսը։ Եվ մենք եղբայր ժողովուրդներ ենք եղել միշտ, Պարթևները միշտ էլ մեզ հետ դաշնակից են եղել, մեր արշակունիների այդ դինաստիան ամբողջը պարսիկներ էին, որոնք Հայաստանին վերաբերում էին ոնց որ իրենց հայրենիքը։ Իհարկե, մենք Պարսկաստանի հետ պիտի ամրացնենք մեր կապերը, վաղուց ի վեր, վաղուց ֆնե ի վեր պետք է անենք այդ բանը, բայց դատարկ մնաց այդ մասը, եւ Ֆրանսիան, որ երկու անգամ առաջարկեց եւ նույնիսկ զորքեր առաջարկում, չի թողնում, հյուսիսային կապիկը չի թողում ես այդ բանը անել։ Դե, Ռուբեն, դու հասկանում ես, որ շահեր կան, պետական շահեր, որոնք իշխանավորները դասում են ամենաառաջին հերթին, կարևորը, եւ այդ շահերն է, որ խանգարում են համագործակցությանը, բայց խաղաղ գոյակցության պայմանները պետք է ստեղծեն։ Հիմա կարծում եմ, որ Նիկոլն էլ հասունացել դուրս գնալու, դուրս անելու պահը, որտեղ ժողովուրդը նրան բնականաբար չի սիրում, բայց նրանց փոխարեն ուզում են ճոխացնել այսպես կոչված սասնածռեր կազմակերպությունը, որ կուսակցություն չի, կազմակերպությունը, Ժիրոյին, Սեյֆերյան, Լիկեն, ԿԳԲ-ից էլի ահագին մարդիկ կան։ Հասկանալի է, բայց այնտեղ կան իսկապես հայրենասեր տղաներ։ Կան, բայց ամենալուրջ եւ գաղափարական մարդիկ դուրս եկան այնտեղից, թե Արկադի Վարդանյանը, թե Տիգրան Խզբալյանը, թե բանը, մեր պատերազմի հերոսները, Պավլիկ Մանուկյանը, չէ, մի ուրիշն էլ ես ասում, շատերը դուրս եկան, շատերը, հասկանալի է, բայց Արմենը իրենց կուսակցությունից, որ 5 տարի նստեց հենց այնպես, իրանց իսկ պատճառով, ասում մի տուփ ծխախոտը չուարգեցին ինձ բանդ։ Ռուբեն, գիտես, քաղաքական զարգացումները այնպիսին են, որ մենք միշտ պիտի մի բան հաշվի առնենք, որ անսպասելի են դրանք շատ։ Գիտեմ, բայց մենք պետք է մենք քաղաքաշեր ունենանք, եւ մենք պետք է մյուս անգամ ընտրություններին անկուսակցական մեկին պետք է ընտրել։ Կուսակցական մարդ մեզ պետք չի։ Բոլոր կուսակցություններն է ծախված են։ Դե, ախր հարցեր ես բարձրացնում, որոնց պատասխանը ինքդ էլ դեռ չես գտել։ Համամիտ ես։ Չեմ կարծում, որ մենք ահռելի ներուժ ունենք Սփյուռքում։ Լուրջ չենք օգտագործում։ Չենք օգտագործում բացարձակ։ Դե չեմ խոսում մեր հայրենիքը մինչև Սևծովի ափերա գնում, մի մոռացեք մեր Տրաբիզոնի հայրին, Համշենա հայրին եւ այլն։ Այո։ Մենք պետք է, քանի որ կոմպյուտերային դարա, մենք մի ազգ, մի գաղափարախոսություն պետք է ունենանք։ Դրանով ոչ մշակույթի նախարարությունը չի զբաղվում։
Mășeșapate, te-ai? Ghidechinci. E pur. Itala ca în vereață nu-mi dăsc sfeți. Dăsc sfeți. Barebel hoa e. Ce ureți să avem nere dursene? Că Leonardo, Rafael, Evaile. Dar medicinele s-ar chețin. Florenta Candă vreoță, Evaile, Evaile. Ahar, et. Et parteze, după ce hâname sus s-ar chez, vor pe zitere, țânvenet. Մեծ արվեստագետները, գիտնականները եւ այլն։ Որտեղ են մեր ղեկավարները այն ժամանակ մեդիցիները քաղաք պետություններ էին, մեդիցիները զարկ տվեցին դրա եւ իտալացիները աշխարհին տվեցին մեծագույն նկարիչներին, մեծագույն երաժիշտներին, ասենք եւ երաժիշտներին նույնպես օպերա եւ այլն, գերմանացիք, որոնց համար նույնպես բարեբեր հողեր բանած։ Ուրա մեր իշխանությունները երբ են ստեղծել այդ հողը կամ մի երկիր, որը ինքնաբավ չի, ինքը իր բախտին չի տնորինում, ոնց կարող է ստեղծել ինքնուրույն արվեստ, մշակույթ եւ այլն։ Ես միջայց բացառություններից մեկն եմ։ Այո, դե ես պիտի ասեմ, որ այնուամենայնիվ մեր մշակույթի վերածնունդին պետք է հավատանք, որտեղ մենք իսկապես պոտենցիալ ունենք։ Հույսը կորցնում է ասման անկերությունը անում սատանայի հետ, ես երբեք չեմ կորցրել, ես իմ գործը անում եմ, ես երկգրող մեքենա եմ, եւ այն երկերը, որ ես գրում եմ, հանուն մեր լեզվի պաշտպանության համար եմ գրում, որպեսզի մեր լեզուն չդառնա աղքատիկ եւ չես տեսնում ես երկերը, որ գրում են աղքատիկ հայերենով, սխալ շարահյուսությամբ, շեշտադրությամբ, հնչյունաբանությամբ աղբեն։ Քանի հատ երկրող ես հիմա։ Դե, քու երկերը իսկապես վաղուց դասական են դարձել, չեմ խոսում արտագաղթի մասին, լավագույն տղերքը հեռանում են օտարապերում, բաց որոնում։ Վրայինիքը դա երազ է պստիկ հատված տարածության, դա կոչվում է երկը արտագաղթ։ Ցավոք արտագաղթը նորից գլուխ է բարձրացել։ Ենե ոնց, ինչ արագ չափերով։ Մարդիկ հուսահատված են, մարդիկ տեսնում են, որ իրենք չեն իրենց բախտի տերը, իրենց բախտի տերը ռուսնա, թուրքնա, մյուսը, մյուսը, բայց ոչ իրենք։ Տեսնում ես ինչ է կատարում, պարզվում է, որ Միացյալ Նահանգների դեսպանատունը 2000-ից ավելի գրին քարտ շահողների չի թողնում, որ գնան երկրից։ Դե հա, որտեղ դրան ձեռնտու չի, որ հայերը ստեից պակաս են, դա ձեռնտու է ռուսներին, Արմենիա Բեզարմյան, Հայաստանն առանց հայերի ծրագրին։ Չէ, այդպես չի կարելի իհարկե։ Ո՞նց այդպես չի կարելի։ Չէ, մենք այդպես չեն կարող մտածել։ Մեծ քաղաքականությունը մենակ մի կետի չի խփում, նա 10 կետին է պետք խփի։ Արտագաղթ, ըստ դատարկվի, որպեսզի ինքը իր այնքան են լկտիացել, որ այդ Զախարովա է ինչ, այդ կնիկը։ Հա, Մարիա Զախարովա։ Ասել ըստ ռուսական դպրոց դեր պետք բացեն։ Իսկ մենք շատ լավ գիտենք, որ ստեղ ռուսական դպրոց ավարտածները բացարձակ կապ ունեն հայերեն լեզվի, հայերեն պատմության եւ առհասարակ հայ աշխարհի ու հայ ապրելակերպի հետ։ Դա մեծ տրոյական ձի է մեզ մոտ դրած։ Եվ ոչ միայն ռուսական դպրոցները, արդեն այնքան լկտիացա, որ ասին նույնիսկ ուղղափար եկեղեցիներ պիտի կառուցեն ստեղ։ Չես գտնում, որ այս ամենում մեղքի իր բաժինն ունի նաև մեր առաքելական եկեղեցին։ Իհարկե, բոլորն էլ ունեն, եւ առաքելական եկեղեցին, եւ մենք խորը գրագետներ, խորը քաղաքագետներ չունենք հիմա, որպեսզի նրանք կարողանան շուրջ տալ պատմության անիվը, իսկ պատմության անիվը կարող է շուրջ տալ նաև մի հատ փոքր պետություն, եթե նա իր ընտրի ճիշտ իր սպոնսորին, որի հետ նա պետք է աշխատի, ճիշտ է, նա այդ ժամանակ պարտ կմնա այդ պետության, ասենք Ամերիկային, Ֆրանսիային,
Այս դագոնը դուրս կպրծնի այս ցարական լծից։ Ես հասկանում եմ իհարկե քո մտավախությունները, ինչու են կանոն, բայց այնուամենայնիվ ելքեր դու ինքդ տեսնում ես այս իրավիճակից։ Ինչու՞ դա։ Եթե անգամ Ռուբեն Հախվերդյանը չունի այդ հարցի պատասխանը, արդեն դա մի քիչ տխուր է։ Միակ ելքը նա որ մենք արճակատման երբեք չենք, չպետք է գնանք ռուսների հետ, բայց մեր մտքի մեջ մենք անկախ Հայաստանի երազանքը չպետք է մեռնի երբեք։ Եվ ստեղ շատ բան կախված է, թե Ռուսաստանը վերջնականապես կքանդվի, թե չէ։ Եթե չքանդվեց, դա մեր վնասն է։ Եթե քանդվեց, նույնպես մեր վնասն է, որովհետև տանիքը փլվելու է բոլոր հանրապետությունների վրա։ Եվ նա սկսելու է անօգուտ շարժումներ անել, ստեղ պատերազմ, ընդեղ պատերազմ, մյուս տեղը, որովհետև ուզում է իր սահմանները պահի։ Մենք այդ ժամանակ շատ ճկուն այս դեպքում, կարելի է ճկուն ասել, քաղաքականություն պիտի վարենք, որ աղբեր ջան, քո հետ ենք շատ լավ, քո հետ էլ, բայց մենք իրանք դուր կարգին զենքեր առնել Ֆրանսիայից և Ամերիկայից։ Իհարկե, մեր ազգային շահը պիտի գա առաջին պլան։ Չտեսակ ինչ զենքերով էին մերոնք կռվում, բանի դեմ։ Եվ չտեսակ արդյոք, որ հենց անմիջապես խփեցին այն կետերին, որտեղ մեր հրանոթներն էին դրած, միջդեռ հրանոթային պատերազմ մենք առաջ ենք գնացել։ Նրանք այդ թրջող սարքերով մեզ վերացրին, հա։ Դե, Ռուբեն, ես իհարկե շատ ուրախ եի, որ հերթական անգամ մեզ հյուրընկալվեցիր, ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել հերթական բազմազանության համար, բայց քանի որ պայմանավորվեցինք, որ առաջ եկա իմ քո նոր տեսահոլովակի պրեմիերա պիտի կազմակերպենք, ուրեմն խոստանանք մեր հեռուստատեսողներին։ Պատրաստ եմ, ամեն ինչ պատրաստ եմ, բայց տեխնիկական որոշ հարցեր կան։ Ուսանք, որ լավ կլինի։ Իհարկե, ես թույլ չեմ տալ։ Ես հիշեմ, որ հույսը միշտ վերջում է մեռնում։ Հույսը չի մեռնում։ Չի մեռնում։ Հույսը չի մեռնում։ Հույսը տրանսֆորմացիա է ենթարկվում, փոփոխության։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, հերթական անգամ զրուցում էինք երկրային Ռուբեն Հախվերդյանի հետ, ով պարզում է, որ իսկապես իր ներսում շատ լավատես է, և ամենակարևորը ասում է, որ հույսը երբեք չի մեռնում։ Հուսանք, որ այդպես կլինի։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։